Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ 109-ամյա գինը երջանիկ կհամարի երկյանքի միայն գարսի իրենց կանաց ճյուղին մեջ ապրած 5 դարիները։ Ամերիկան Միացյալ Նահանգներու Կոլարադո, նահանգի ներկայացուցիչներու բալադա ջանցերը Արցախի անկախությունը, ֆրանկոֆոնիայի միջազգային դասագերբությունը ոգեգոցերը հայոց ցեղասպանության դարելիցը, Բլումբերգը իր ծավալուն հոդվածով անդրադարձել է Հայաստանին, ռուսական զինված ուժերու գլխավոր շտաբը ներկայացուցել է Իդլիբի շրջանի վիճակը, Թաներակ Չամի նոր քիրքը թրկական ժխտողական պատմակիտությունը գթարցնե fake news, Ռոմանիո հայոց թեմի հայաչատ համայնքներու մեջ միջոցառումներ կատարվել են հայրու թեմ իրականացված ցեղասպանության նահատակներու հիշատակին։ Արաքածոտնի մարզի Թաթուլ գյուղին մեջ կաբրի Քույնա Մարգոսյանը, Գարսեցի Նազարեթ եւ Հայկանուշ Նազարեթյանի թուստերը ուղի 109 տարեկան է։ Երբ ան իմացա, որ Արևմտյան Հայաստան ծնած ու ցեղասպանության չարչարանքներով անցած իր փախտագիտներն ընդամենը 7 հոգի մնացել են Հայաստանի Հանրապետության մեջ, զարմացավ։ Դադիկ ներկյանքի 109 տարիներեն ամենաերջանիկը կհամարի այն առաջին 5 տարիները, երբ ապրել է Գարսի մեջ։ Ամերիկան Միացյալ Նահանգներու Կոլորադո նահանգի ձերագույն ապրիլի 24-ին միացյալ քվեարկությամբ ապրիլի 24-ը հայտարարել է հայոց թեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակի օր։ Ձերագույնը այդ ապանացեով ջանցեր է նաև Արցախի Հանրապետությունը ու Նախիջևանի մեջ տեղի ունեցած մշակութային ցեղասպանությունը։ Ֆրանկոֆոնիայի միջազգային գազմագերբության Twitter-ի բաշխոնական միկրոբլոգով քրարում հրապարակվել է հայրու թեմ կատարված ցեղասպանության 104-րդ տարելիցին առիթով։ Արմեն Պրեսի փոխանցումով գազմագերբության Twitter-ի միկրոբլոգով հրապարակվել է հետևյալ քրարումը. Հիշադակի այսօրը ֆրանկոֆոնիան լիովին գգիսի հայ ժողովրդի ցավն ու դոգունությունը, պահպանել հիշողությունը, կնշանակե հարգել զոհերուն հիշադակը։ Ամերիկյան հեղինակավոր Բլումբերգ Բարբերականը իր ծավալուն հոդվածով անդրադարձել է Հայաստանին, ներկայացնելով երկրի քրավչությունը։ Հոդվածակերը կնշել, որ բացի Հայաստանի զբոսաշրջային դեսարժան վայրերեն, այստեղ են աշխարհի հնագույն եկեղեցիները։ Ան կներկայացնի էջ միածինը, քեղարդը, դաթևը, անդրադարձ կկատարի ինչպես նաև խմիչքներուն, հատկապես կոնյակին, որուն մասին ժամանակին հիացմունքով խոսեր է Ուինստոն Չերչիլը, առանցին անդրադարձ կա հայկական բարին։ Անմոռանալի հուշարձան ենթավերնակիրին տակ հոդվածակերը գոբատմե հայրու թեմ կատարված ցեղասպանության զոհերու հիշատակը հավերժացնող ձերնագապերտի հուշահամալիրին մասին։ Իդլիբի նահանգին մեջ կգործե մինչև 50,000 զինյալ այսօր մասին հայտարարել է Ռուսաստանի Տաշնության զինված ուժերու գլխավոր շտաբի ներկայացուցիչը զորավար լեյտենանտ Ստանիսլավ Քաջիմակոմետովը, Մոսկվայի միջազգային 8-րդ անվտանգության քիդաժողովի շրջանակներեն ներս։ Ներգայիս Իդլիբ նահանգին մեջ կենտրոնացած են մինչև 50,000 զինյալ, ասել է Քաջիմակոմետովը։ Զինծառայողներու մեծ մասը գբատկանի Հայատ Թահրիրը Շամ խումբին, նշել է զորավար լեյտենանտը։ Հայաստանի մեջ հայերեն թարգմանությամբ լույս ընձայվել է թուրք պատմաբան ցեղասպանակետ Թաներակ Չամի սպանության հրամաններ Թալատ Փաշայի հերակիրներն ու հայրու թեմ կատարված ցեղասպանությունը քիրքը, ուր ներկայացված են բացառիկ հերակիրներ, որոնք կհերքեն թրքական ժխտողականության գլխավոր թեզը։ Անոնք ապացուցեն, որ եղեր են սպանության հրամաններ, որոնք դվեր է Թալատը։ Հեղինակի հավաստիացմամբ փաստաթուղթերի ուսումնասիրությունն ու հրադարագումը ամենաձանր հարվածն է թրքական ժխտողականության։ Արմեն Պրեսի հաղորդմամբ քիրքի շնորհանդեսը տեղի ունեցավ ապրիլի 22-ին հայկական բարեգործական ընդհանուր միության գարույցին մեջ։ Քիրքի խմբակիր Արմեն Սարգսյանը ասաց, որ այնտեղ գշեշտվի այն, որ հայերու թեմ կատարված ցեղասպանությունը սկսել է ժխտվել նույնիսկ իրականացման առաջին վայրկյաններեն։ Ակչամ առաջնորդվեր է հետևյալ սկզբունքով։ Փաստերը համատրել այնպես, թե ձերը գարուցել այնպես, որ ստիպ վինյուրական ցյուրտեզը ապացուցելու։ Հեղինակ այս քիրքին միջոցով փորձել է հասկանալ, թե ինչ եղեր է Ջեմալ Փաշայի իրական թերը հայերու թեմ կատարված ցեղասպանության դարիներուն։ Հայոց թեմ իրականացված ցեղասպանության սուրբ նահատակներու նվիրված հիշատակի միջոցառումները կատարվել են ապրիլի 24-ին Փուխարեստի, Կոստանցայի, Բիդեշտի, Ֆոկշանի, Սուչավայի եւ Ռոմանիո հայոց թեմի հայաչատ զուխեր ունեցող մյուս քաղաքներուն մեջ։ Այսօր մասին Արմեն Պրեսին տեղեկացուցին Ռոմանիո հայոց թեմի մամուլի Թիվանեն։ Սրբազան հայրը իր քարոզին միասնության եւ համախմբման գոչ հրաձե, մասնավորապես նշելով մեր ժողովուրդը, որն այսօր գթիմագայե բազմաթիվ խնդիրներ ու դժվարություններ, ինչպես հայրենիքի շրջափակումն ու պատերազմի սպառնալիքը վճռականորեն պիտի չարունակի արդարության իր պայքարը։ Հայոց թեմ կատարված ցեղասպանության 104 տարիներ անց մեր նահատակներու արյան, մեր գորուստյալ հայրենիքի, մեր սրբավայրերու մեր ոչնչացված մշակութային բազմաթիվ արժեքներու հանդեպ արդարությունը թեր չէ վերականգնված, թեև հայոց թեմ կատարված ցեղասպանությունը ջանցվեր ու դադարդվեր է շատ մբեդություններու եւ հեղինակավոր գազմագերբություններու կողմէ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։
Հաջորդին ցեզի կներկայացնենք Հրանտ Մուրադյանի կատարմամբ, որ սկան աղբերը ստեղծագործությունը։ Սալովակյան փողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության 60-ական գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։